իրակողքը կարա այս որոշակի հեռավորության վրա տեղադրածվի նաև հակահետևակային արգանդ։ Այս կանայքու աղջիկները ոչ զինվորական են, ոչ էլ ռազմական փորձառություն ունեն, բայց հայրենիքի համար օրհասական ժամին նրանք զենք են վերցրել ու պատրաստվում են մեկնել ռազմաճակատ։ Տիկունքում տարբեր գործողությունների մասնակցելով մենք հասկացանք, որ պատերազմական գործողությունը ոչ մեր կամքով շարունակվում է, մենք հասկացանք, որ մեր ներկայությամբ կարող ենք օգուտ բերել նաև Արցախում, հետևաբար մենք դիմեցինք պաշտպանության նախարարությանը, խնդրելով մեզ գործընթացի մեջ ներգրավել և վերապատրաստել։ Նախքան առաջնագծի հերոսների շարքերը համալրել է, աղջիկները նախ կոպվում են ֆիզիկապես զինպատրաստության փուլերը հաղթահարում, ռազմական գիտելիքներ ձեռք բերում և հմտանում զինվորական գործում։ Ջոկատի հրամանատարն է վստահեցնում, խմբի մարտական ոգին բարձր է ու այստեղ գտնվողներից յուրաքանչյուրը հստակ գիտի, թե ուր է գնում և հանուն ինչ նպատակի։ Ուզում եմ նշել, որ ոգու և կամքի պակաս չկա ոչ մի կնոջ, ոչ մի աղջիկաշրջանում, ովքեր որ այս պրոցեսում են, բայց ընդհանուր անհրաժեշտ տակտիկական հնարքների, զենքի տիրապետման և այսպես ասած տեխնիկական հմտությունների պակասը բոլորիս մոտ առկա է։ Մկանը հավաքելու եք, ներքևից ներառում եք մկանը։ Սերտում եք մկանը։ Այս հատվածում էլ աղջիկներն առաջին բուժօգնության դասերն են սերտում, նրանք էլ որպես սպիտակ բանակի ներկայացուցիչ կմեկնեն ճակատ ու վիրավոր զինվորներին առաջինը կհասնեն օգնության։ Աղջիկները վստահեցնում են հրամանատարների մարտական խնդիրն անվերապահ կկատարեն և յուրաքանչյուրն իր դիրքում կոժանդակի հայկական բանակի հաղթանակին։ Միշտ հետաքրքրվել եմ զենքով, ռազմաճակատով, դրա համար երբ հնարավորություն ստեղծվեց, մի վայրկյան անգամ չեմ մտածել։ Ես այնքան եմ վստահում և հավատում հրամանատարությանը, որը մեզ արդեն հրամաններ կտա այնտեղ, որ կարծում եմ նրանք կիմանան ինձ ինչ հրաման տան, ինչ մարտական առաջադրանք տան, որ ես կկարողանամ մաքսիմում լավ կատարել։ Մենք թիկունք ենք տղաներն ու պետք է միշտ լինենք այդպիսին։ Եթե կարողանանք լինենք այնտեղ, ներկա գտնվենք, ամեն ինչով փորձենք օգնել, թեկուզ ամենաչնչին, առաջի բուժօգնությունը, որ շատ կարևոր է նրանց համար և ոգևորենք, որ նրանք ամեն ինչ կարող են և հաղթելու են։ Այս այնա, ինչ որ մենք ունենալու ենք մեր գրպանում։ Իլոնան էլ հարազատ եղբոր ու առաջնագծի բոլոր տղաների հետ միասին մեր հերթական հաղթանակը կերտելու մղումով է որոշել մեկնել ռազմաճակատ։ Նրա խոսքով հիմա ավելի քան երբևէ կանանց ներկայությունն առաջին գծում ոչ միայն անհրաժեշտ, այլև ոգևորիչ է։ Փոքր եղբայրս ապրիլյան պատերազմի մասնակից է, մեծ եղբայրս հիմա առաջնագծում է ու Մոսկվայից է եկել հասել։ Ամեն ինչ վերլուծել եմ, քննարկել եմ ինքս իմ հետ ու գտել եմ, որ ես էլ կարամ գնամ ու պիտի գնամ։ Ավտոմատ Կալաշնիկով սկլադնում։ Լուսինեի տղան դեռ փոքր է, ասում է, որ իր տղայի և մյուս բոլոր երեխաների խաղաղության համար է գնում Արցախ, ու վաղը հենց իր օրինակով է տղային դաստիարակելու։ Հաճույքով եկել եմ, թողնելով երկու բալիկներիս։ Երևի ես եմ իրան ուշ տալու, քանի որ ես այսօր անցնում եմ իրենց ուղին ու պատրաստ եմ լինել զինվորների կողքին։ Ամրացնում ենք զսպանակային մեխանիզմը։ Հայրենիքի պաշտպանության գործին զինվորագրվող կանանց շարքեր նորեցոր համալրվում են։ Հայկինը նորից է ապացուցում, որ պատրաստ է սահմանին կռվող զինվորին զորավիգ լինել ոչ միայն թիկունքից, այլև հենց խրամատում ու առաջին գծում։ Եվ հենց այս միասնականությունն է հայրենական պատերազմում հաղթելու բանաձևը։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Սինուշ։